Ստարնյուսը գրում է, հաղորդավարուհի Հրաչուհի Ութմազյանը բավականին ակտիվ է իր ինստագրամյան էջում։ Նա հաճախ հրապարակումներ անում ցույց տալով իր առօրյան աշխատանքը և անցկացրած ժամանակը։ Այս անգամ Հրաչուհին հրապարակում է արել, որով ցավալի լուր է հայտնել իր հետևորդներին։ Նա խոսել է, թե ոչ արյունակից, այնուամենայնիվ հրազատ մարդու, իր համար տատիկ համարվող մարդու կորստի մասին։ «Հանգչես խաղաղությամբ, նայիրի տատիկ, կարոտել եմ քեզ շատ»,» գրել է Հրաչուհին։